Օր երրորդ Ազատության հրապարակում Արցախի փրկության համար ու վարչապետի հրաժարականի պահանջով հավաքված մարդիկ են։ Արթուր Վանեցյանի նստացուցից հետո այստեղ հացադուլ սկսեցին 44-օրյա պատերազմի մասնակիցները։ Հրապարակում են նաև 5165 շարժման անդամները, ասում են առանձին-առանձին են պայքարելու մեկ նպատակի համար։ Այսօրվանից 5165 կուսակցությունը դադարեցնում է ժամանակավորապես իր գործունեությունը եւ համախմբվում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելու, նրան հեռացնելու, Արցախը փրկելու եւ Հայաստանը այս ճգնաժամից հանելու գաղափարի շուրջ։ Պայքարը վերկուսակցական է հանուն հայի հարատևման, շարժման համահիմնադիր Մենուա Սողոմոնյանը վարչապետի հրաժարականի մի քանի հիմնավորում է ներկայացնում։ Մեկն այն է, որ Փաշինյանը չի կատարել իր նախընտրական, այդ թվում 2021 թվականի ընտրության խոստումները։ Իր նախընտրական ծրագրում նա գրել է, որ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորելու է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, մինչդեռ դուք բոլորդ լսեցիք, որ օրեր առաջ նա ասաց, թե Արցախի կարգավիճակի հարցում Հայաստանը պետք է նշաձող իջեցնի։ Շարժումը սկսում է կարմիր ժապավենների ակցիան։ Կարմիր ժապավենն այն կարմիր գիծն է, որը հատել է իշխանությունը։ Դրանք բաժանվում են ժողովրդին, կոչ է արվում կարմիր ժապավեն կապել, եթե կողմ են առաջարկված օրակարգին, Արցախի անկախությանը։ Հացադուլը շարունակող տղաներն իրենց սերնդակիցներին հորդորում են երեկոյան գալ ու մասնակցել հանրային քննարկման։ Թեման ստեղծված իրավիճակում անկախության սերնդի հանձնառությունն է։ Մենք կարծում ենք, որ հենց անկախության սերունդն է ժառանգորդը Արցախի մեծ հաշվով, բայց ինքը իր կարծիքը դեռ չի ասել։ Մենք ասում ենք, որ պետք է ասի։ Ինքը ամենածանրակշիռ կարծիքը, որ կարող է ասել, հենց անկախության սերունդը պետք է ասի։ Մեր խնդիրը հացադուլանելով, մինչև այնտեղ նա, երբ որ ձևակերպվում է այդ քրիտիկական զանգվածը իր գաղափարական հենքով եւ գործողությունների հաթեթով։ Անժամկետ նստացույցն է շարունակում Արթուր Վանեցյանը, տրամադրությունը լավ է, կարծում է պայքարը հաջողելու են։ Դա սկիզբն է եւ մենք հասնելու ենք մեր հիմնական նպատակին, իսկ մեր հիմնական նպատակը հզոր հայրենիք ունենալն է, միասնական հայրենիք ունենալն է, Արցախ, Հայաստան, Արցախի կարգավիճակ եւ ոչ ճոխական քաղաքականություն։ Առավոտից Վանեցյանը հանդիպում է համախոհների հետ, քննարկում բարդ իրավիճակից դուրս գալու ելքերը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։